Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Հունվար 6-ին աշխարի բոլոր հայ եկեղեցիներում հնչեցին զանգերը, ավետելով Քրիստոսի ծնունդն ու աստվածահայտնությունը։ Այժմ սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր պատրաստած ակնարկը այդ մասին։ Հունվար 6-ին հայկական օրացույցով Քրիստոսի ծննդյան եւ աստվածահայտնության տոնին, չնայած աշխատանքային օրվան, հայոց եկեղեցիները լեցուն էին հայ հավատացյալներով, դրանց թվում նաեւ Նյու Յորքի Սուրբ Վարդան Մայր տաճարը, ուր ջերմության եւ սիրո մթնոլորտ էր տիրում, հավատքի մոմեր էին վառվում, հայ պատարագի հոգեթով մեղեդին էր հնչում դպրաց դասի բացառիկ կատարմամբ ղեկավարությամբ մայեստրո Խորեն Մեխանիջանի։ Սրբազան հայր գերաշնոր տեր Խաժակ արքեպիսկոպոս Բարսամյանը իր քարոզը սկսեց նախփոխանցելով վեհապար հայրապետի նորին սուրբոցություն տեր Տեր-Գարեգին երկրորդի շնորհավորական ուղերձը։ Վեհապար հայրապետը հայտնեց, որ այսօր մեր աղոթներում մեջ կհիշենք բոլոր անոնք, որոնք կդարաբին և քաղտականության ճանապարհի վրա են, մանավանդ կաղոթենք միջին արևելքի բոլոր ժողովուրդներու համար, մասնավորապար Սուրյո մեջ բնագող մեր շատ սիրելի հայության համար։ Կաղոթենք, որ իսկապես խաղաղությունը, մարդոց միջև աջությունը, ինչպես հրեշտակներ Հիսուս Մանգան ծննդյան գիշերին հայտնեցին, տարածվի աշխարի ամեն տարածքը, որպեսզի մարդիկ խաղաղության մթնոլորտի մեջ, համերաշխության մթնոլորտի մեջ կարողանան հարցերը լուծել և մարդիկ ապրին սիրով և խաղաղության մեջ։ Ըստ հայ եկեղեցվո ավանդության, ծննդյան Սուրբ Պատարագի վերջում տեղի է ունենում ջրորդ ներքի արարողությունը, որը խորհրդանշում է Քրիստոսի մկրտությունը։ Ջրորդ ներքը ունենում է նաև կնքահայր, ինչպես և յուրաքանչյուր մկրտություն։ Այս տարվա Սուրբ Վարդան Մայր տաճարում ջրորդ ներքի կնքահայրն էր Ջորջ Մարությանը, Նյու Ջերզիի Սուրբ Ղևոնդած եկեղեցվո ծխական և Սուրբ Վարդան Մայր տաճարի ծխական խորհրդի նորընտրյալ նախագահ։ Պատարագից սրբազան հայրը Սուրբ Մերոնը կաթեցնում է ջրի մեջ և օրհնում այն։ Սուրբ խաչով և մերոնով օրհնված ջուրը բաժանվում է հավատացյալ ժողովրդին, որոնք տուն են տանում ի բժշկություն հոգևորի և մարմնավորի։ Պարոն Մարության կշնորհավորեմ, գիտեմ թե ինչ մեծ բան մնե, ինչ հոգեկան մեծ հաճույք մնե լալ կնքահայրը այսպիսի մեծ իրադարձության։ Ինչ է ձեզի համար հայ եկեղեցին։ Christos Tsanov Yev Haidnetsov. The Armenian Church has been my spiritual home from the day I was born. I was baptized in Paterson, New Jersey at St. Leon Armenian Church. I was born into a very spiritual Armenian family. My mother and father were very involved with the church, very dedicated, and it was just very natural for me, a regular attender, to also become involved with the church. But on a spiritual level, being the Gunkahard of the Holy Cross is very humbling, it's very deeply moving for me and for my family. At first, I thought, am I worthy to be the Godfather of the Cross? But I realized no one is, except that through faith, we are cleansed by the blood of Jesus Christ. And through that faith, I became and all can become worthy. Սուրբ ծննդյան պատարագից հետո Գավուկչյան սրահում ամեն տարվա նման տեղի ունեցավ նաև տնօրեն ներքի արարողությունը։ Հայ եկեղեցին տունն է իր հավատացյալ ժողովրդի, և այս տնօրեն ներքի արարողությամբ օրհնությունը գնում է բոլորի տները։ Բայց ուրախ հարիթով գրգին մենք կհիշադակենք և իրար գողջունենք մեր ժողովրդի թարավոր ավետիսով ասելով. Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզ և մեզ մեծ ավետիս։ Իսկապես աստվածահայտնությունը մեր ժողովրդի համար մեծակույն ավետիսն է։ Անցնող տարվա ընթացքին, 2015 տարվա ընթացքին, մենք հայ ժողովրդի զավակներ հիշատակեցինք հայոց ցեղասպանության 100-ամյակը։ 2015-ի ընթացքին նաև մենք տոնախմբեցինք մեր ժողովրդի հրաշք վերաբրելու գամքը, հավատքը, և նաև 2015-ի ընթացքին մենք նաև մեր երախտագիտությունը հայտնեցինք, մեր շնորհակալությունը հայտնեցինք վերաբրողներուն, որոնց շնորհիվ
հայ ժողովուրդը այսօր գաբրի արմատներ հաստատած կշարունակի իր ինքնությունը բահել եւ պահպանել։ Մենք երախտաբարդ ենք մեր վերաբրողներուն, անոնց գդակը մեզ փոխանցված սուրբ է։ Այսօր Սուրբ Ծնունդի առիթով Աստվածայնության դոնին առիթով եկեք ուխտենք բահել եւ պահպանել այդ գդակը, հասկանալ եւ ըմբռնել այդ գդակի խորքին եւ իմաստին, այդ գդակով խանդավառված շարունակել մեր երթը, զորացնելով մեր հայրենիքը, պահելով եւ պահպանելով հայրենիքի մեր սահմանները, արդասահմանի տարածքին պահելով եւ պահպանելով մեր հայկական ինքնությունը, սկալով հբարդ մեր անցյալով, հբարդ մեր այսօրով եւ նաեւ նայիլ աբակային նոր հույսերով եւ իրար ողջունենցելով, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզ եւ մեզ մեծ ավետիս։ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության անունով շնորհավորեմ հայ ժողովրդի նոր դարին եւ Սուրբ Ծնունդը։ Գմախտենք մեր հայրենի երկրին եւ Հայաստանի սահմաններուն վրա խաղաղություն եւ Աստծո ուշադրությունը հայրենի զինվորներուն, որոնք խրամատներու վրա կպաշտպանեն մեր հայրենիքը եւ մեր ժողովուրդը։ Գաղութենք եւ գմախտենք, որ Սուրյահայությունը այս 4 եւ 5 տարիներու պատերազմի դակնաբեն ետ արիթ ունենա վայելելու այն խաղաղությունը, որուն արժանի էինք։ Եվ գաղութենք Աստծո, որ իր օրտնապեր ներգայությամբ մեր ժողովրդին հետլա անոր փերելով փարորություն, խաղաղություն, հարաշտիմություն եւ մեր հայրենիքին եւ սպիրկայության ինչպես ինք խաղաղություն։ Սուրբ Ծննդյան ճաշկերույթը առավել տոնական դարձրին Բրուքլինի հայկական վարժարանի աստղիկներ երգչախումբը եւ պարախումբը իրենց գեղեցիկ ելույթով։ Ընդամենը մի քանի ամիս է, որ կազմավորվել է աստղիկները, եւ այդ կարճ ժամանակում հասցրել էին հրաշալի ելույթ պատրաստել շնորհիվ պարուսույց Նայրա Մկրտչյանի եւ խմբավար երգչուհի Մարինա Սահակյանի։ Սրբազան հայրս սիրով գնահատեց աշակերտների ելույթը եւ ի նշան քաջալերանքի բոլորին նվիրեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնից բերված խաչեր։ Ամեն տարվա նման հունվար 6-ի երեկոյան Տնորհնեշքի արարողություն տեղի ունեցավ նաև Նյու Յորքի Կիլիկյոթեմի հայոց առաջնորդարանում։ Ընտանեկան ջերմություն է տիրում այս Տնորհնեշքի արարողությանը, եւ այդ ջերմությունը գալիս է սրբազան հոր սրտաբաց ընդունելությունից, բոլորի հետ հարազատ եւ բարեկամ վերաբերմունքից։ Ամեն տարի այս հավաքույթին սրբազան հայրը իր շնորհավորական ուղերձն է ուղղում ներկաներին։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Եվ գաղութեմ, որ Աստված այս ընթյան օրով բոլորիս առողջություն եւ հաջողություն տա։ Որպես հավաքական ազգ կմտածենք մեր հայրենիքի մասին, որուն անսասանության, որուն փառկավաճման եւ հարաշտիմության համար աղոթող ենք։ Գաղութենք նաեւ Աստված մեր ղեկավարներուն իմաստությունը ավել ցնե, մեր փանակը զորացնե, որպեսի Հայաստանը, որպես մեր բոլորին հայրենի դունը փարգավաճ եւ շեն ըլլա։ Գաղութենք նաեւ մեր եղբայրներուն եւ քույրերուն համար, որոնք այսօր ծննդյան օրը դժվարությամբ կանցնեն, հատկապես միջին արևելքի մեջ, դագավի շեշտված Սուրյո մեջ։ Գաղութեմ, որ Աստված Քրիստոսի ծնունդով իրենց հավատք ավել ցնե, իրենց հույսը զորացնե, որբեսի այս բոլոր դժվարություններուն գարենան թիմանալ։ Մարդկային օրեն դժվար է, բայց որբես ասք թիմացած ենք պատմության ընթացքին, եւ վստահ եմ, որ այսօր այլ այդ դժբախտություններուն թեմ պիտի տնենք այն գորովով, որ մենք մեր հայ երակներուն մեջ գգրենք։ Գաղութեմ, որ Աստված սիրելիներ ցեզի ձեր ընտանիքի զավակներում, ձեր հարազատներում բոլորինալ առողջություն տա, եւ այս տարին նոր տարին ըլլա շնորհապեր տարիմը Աստուծո շնորհքով
եւ իմաստությամբ լեցուն։ Հայ հոգևոր հայրերը առաջնորդությամբ սրբազան հայր բարձրաշնորհ Տեր Օշական Արքեպիսկոպոս Չոլոյանի կատարեցին Տնորհներքի հոգեպար արարողությունը, խնկաբույրով լցնելով հյուրընկալ առաջնորդանիս ծրահը։ Սուրբ ծննդյան և աստվածահայտնության տոնը հայ ժողովրդի կյանքում ամենախորհրդանշականն է։ Դարեդար փորձությունների ենթարկված իր հավատքն է, շաղաղված իր արյան հետ և լուսատու ուղեկիցը եղած ամբողջ հայ ազգին։